Օգոստոսի 26-ին Երևանի Ռայնիսի փողոցում տեղի ունեցած Պայթյունից հետո մյուս մուտքերի բնակիչները վերադարձել են իրենց բնակարանները, իսկ Պայթյունի վայրում շարունակում են աշխատանքներ իրականացնել։ Վնասված բնակարանների տերերը իրենց գույքը փորձում են հանել բնակարաններից։ Այս շենքում ուժգին Պայթյունի հետևանքով շենքը մասնակի փլուզվել էր, թե ինչն է պատճառը, առայժմ հստակ չէ, ըստ հիմնական վարկածի գազի արտահոսք է եղել, սակայն արտակարգ իրավիճակների նախարարությունը դեռ տեղեկություն չի փոխանցում, արդյոք Պայթյունը անսարքության թե դիտավորության հետևանք է։ Այսօր ArmLur լրատվականն այցելել է մասնակի փլուզված շենք, զրուցել քանաքեր զեյթուն վարչական շրջանի աշխատակազմի կոմունալ բաժնի պետ Արարատ Ավետիսյանի հետ։ Պարոն Ավետիսյան, այս պահին բնակիչները հյուրանոցներում են, հա՞։ Հյուրանոցում են, արդեն մարդիկ կան, որ իրենց համար քթել են տուն վարձով, սոցբաժինը էս այդ հարցերը կլուծի այդ գումարային, որ իրանք տեղափոխվեն այդ բնակարանները։ Իսկ գույքը մեծ մասն է, հա, վնասվել բնակիչների։ Գույքը, որ տանում են, չվնասված գույքն են տանում։